Էդ ո՞վ ա եկե մեր տուն։ Էդ Էլինային ա երևի, Էլինա, լա բացի։ Էդ ո՞վ ա եկե ձեր տուն։ Это что, Арсен? Ասում են ձեր տուն։ Տանը չենք։ Тоже кукла. Это Арсений пижамы. Ձմեռ պապն ա բերել, հələ բացի, Էրիկ, բացի։ Ещё, давай, открывай. Բացի, հետա բացի։ Էդին նայ, Էրիկ, մի հատ։ Էդ ինչ ա, Էդ ինչ ա։ Չէ, էդի քուկը չի։ Էս ալա չգիտենք ինչ ա, լա բացի։ Հա, Էրիկ, հենա բացեք, ի արետ բացեք, դեք էդ ինչ ա։ А там что? Афина. Машина? Да, я сам. Իրա Էս, էս, էս ինչ ա, աղջի։ Афина. Что это? Что это? Это Арсену, для Эрику. Давай ещё. Ո, էդ ինչ ա։ Էս ո՞ւմ ա բերել ձմեռ պապիկը։ Что это, Эрика? Բացե՞մ։ Էդ ինչ ա։ Да, один. Բացե, էս ինչ ա։ Իրանք գիտեն, իրանց ասա կպատասխանեն։ Աբա, էս ինչ ա, Էլինա։ Տանը չենք, գնացել ենք հարսիկանց տուն, եկանք, եկանք, տեսանք նվերներ կա ստեղ դրած։ Լսել ա քունը, հələ բացի հագի։ Հələ բացի։ Բե բացե, բե բացե, մի չտե։ Ան, Էլինա, էս է քոնն ա, Էլինա, ան, էս է քոնն ա, հələ բացի։ Դու բացի, հələ տենանք, էս ինչեր ա բերել ձմեռ պապը։ Ավտո ա բերել։ Էս ա պապ, տոլմա մոլմա կբերեմ։ Հենց մի համբի։ Ո, Հենց մի համբի, ой, как красиво. Հələ բռնի։ Շնորհավոր, ազի։ Բարով մաշեք, էս ոնց ա ձմեռ պապը եկե գնացե, չենք է տանը չենք եղել։ Я знаю твою шутку. Ты там, ты там сказал, вот туда окно, знаешь, там все подарки туда наложила. Там все знаю. Ինչ գիտես։ Как ты там положила? Եկանք տեսանք ձմեռ Բաժակի գլուխ կերա։ Я не то, что 1000 տարում։ Молодец։ Ինչ արեց, զարգեց գցեց։ Էլի վեցից գցել, դա։ Գեորգ, մի հատ հələ հագի։ Վայ, բարով մաշես։ Հələ էսի։ Ասում ա, ես գիտեմ քո շուտկեն, գնացիր բերիր դրիր։ Դուռը բաց ենք թողել, ձմեռ պապն եկե, դրա գնացել։ Ты врешь, я другой. Անա, դա ես շալվար հագնի։ Հա, կարա գնան դե հագնի։ Я все знаю. Էսա կասեմ։ Լավ է, լավ, էս կմարի։ Что это? Հələ նայ տատին ինչ ա բերե։ Բարձ ա։ Էն ո՞ւմ բարձն ա։ Смотри, Элина, как красиво. Մեկ ալ պայ։ Մեկ ալ պայ։ Ա, էլի։ Հələ նայ տատին ինչ ա տալի։ Էլի թող ապերին ա։ Հələ գրգիչ լավն է։ Հələ նայ, հələ նայ, էդ ո՞վ ա։ Գետին պարկի վրեն։ Պարկի վրեն։ Տարով։ Արի լա, Էլինա։ Էլիս պապի ծոցոնը։ Արսեն լարի։ Հələ նայեք, աղջիկեք ջան, ինչ սիրուն ա տղուն։ Պիժաման, առողջություն։ Առողջություն, հա ջան։ Բարձը քունն ա։ Քու բարձն ա։ Պապինը չի։ Էս էլ տղուս պիժաման ա։ Հա, բալես։ Ոչ չէ, Էլինա։ Տատինը չի, Էդ Էլինայի բարձն ա։ Էլինա, Էրիկ, քուկը չի, Էլինայինն ա։ Искиде. Տատինը չի, Էլինայինն ա, հələ պաճի վրեն, հələ գլուխը դի, հələ գլուխը դի ստեղ, հələ գլուխը դի, գլուխը դի, Էս ինչ լավն ա, Էրիկ, արի դու քնի սրա վրա։ Տու Էրիկին։ Չէ, չէ, Էլինան դի քնի, Էլինան քնի, քնի։ Օխո, էս ինչ լավն ա, օխո, Էլին ջան։ Օխո, ինչ լավն ա։ Հիմա մայր գիրկը։ Հիմա ամբողջ սեղանը հավաքում եմ, լվանամ, թարմացնեմ։ Այստեղ լիքը նվերներ ունենք, սպակովկա պետք է անենք։ Այսպես։ Մի խոսքով, միասին կբացենք։ Աղջիկներս ավանդույթին համաձայն կեսուրս թանով ապուր է պատրաստել։ Երկու պղինձ է եփել, երկու կաստրուլյա, մեկը Աննայանց, մյուսը մեզ։ Ահա, նայեք, եկեք համ տեսենք։ Շատ համեղ, որ նոր տարվա հաջորդ օրը կամ մյուս օրը պետքա պարտադիր թանով ապուր ուտենք։ Արդեն ավանդույթ ա դառել։ Ահա։ Ինձ թվում ա բոլորի տանն այդպես, բոլոր հայ օջախներում պարտադիր երկրորդ կամ առաջ օրը եփում են թանով ապուր։ Մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Այստեղ նոր ամանների տիլոներն եմ կախել, սրբիչները, այսպես սիրուն գցել եմ։ Այստեղ ամբողջովին նոր բաժակներ, տալերկաներ, սուրճի բաժակներ, հները հեռացրել եմ։ Ես նոր տարվա գիշերը հեռացնում եմ բոլոր երեխաների հին, ոչ միայն երեխաների, նաև մեր գիշերազգեստները, ամեն ինչ պետք է նոր հագնեն ու պառկեն քնեն ու արդեն հաջորդ տարվա համար այդ հին ապրանքը ամեն ինչ հեռացնում եմ տանից։ Հիշում եմ փոքր ժամանակ մամաս էլ էր այդպես անում։ Մենք միշտ պետք է նոր հագնենք, քնեինք եւ ամեն ինչ պետք է նոր լիներ, գիշերը պետք է ամեն ինչ փոխեր։ Հիմա ես էլ այսպես մամայիս նման ամեն տարի երեխաներիս ամբողջովին նոր եմ հագցնում, մենք էլ հետը բնականաբար, ու ամբողջը այսպես փոխում եմ։ Նայեք ինչ սիրուն ա լիմոնները։ Այսպես խոհանոցը ամբողջը մաքրել եմ, հիմա հյուր են գնում, Աքսանանց տուն են գնում, երեկ իրանք էին եկել, այսօր էլ մենք ենք գնում, գնանք շնորհավորենք եւ գանք։ Գնացինք աղջիկներս, գնանք Աքսանանց տուն, գանք ու պետքա քաղաք գնանք։ Այնց սիրուն են զարդարել Ստավրոպոլը, կգնանք կնկարահանենք։ Ջուլբազ։ Մի քիչ այն կողմ նստի, որ մաման է նստի կյանք։ Մի քիչ այն կողմ նստի, այն կողմ գնա մի քիչ։ Գնացինք։ Ջուլբազը հաչում է։ Ձմեռ պապիկ։ Ձույնանուշիկ։ Գնացինք։ Գնանք Սուսան տատիկին վերցնենք, Աննան սուննա։ Ու գնանք։ Էս պետքա Գյորգի ջան մաքրվի կրիշը։ Ինքնիրան քալի գիշնի ոնց մաքրեմ, Անա։ Հա։ Հա, դի քալի։ Կտուր այսինքն։ Չասեն Աննա ջան։ Կրիշ չի կտուրա։ Ո՞ր մեկին ես տել կրիշի վրա այլը։ Մենք կլինենք առաջինը։ Էլին գնի մեր։ Ես ան սալուսն է։ Հեսա կչորացնեմ։ Արի, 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 ոխ, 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 ոխ։ Տոտիկ, տոտիկ, խորոտիկ։ Մին մանдөр պդիրնի։ Ոյ, սառուցները։ Հա։ Այ ձմեռը սենց պետք է լինի։ Նոր տարին։ Աղջիկներս գնում ենք Ստավրոպոլ, ամուսնուս մորքուրի տուն, այսինքն մեր մորքուրի տուն, նոր տարի շնորհավորելու։ Հələ նայեք ինչ գեղեցկություն։ Արդեն պոզն է, դե միշտ նկարիր։ Մինչև ասեցի նկարահանեմ, ես շատ սիրուն է այս ճանապարհը, արդեն երկրորդ է, երրորդ։ Երկրորդ։ Երկրորդ։ Ահա, արդեն չէ, նայ, կամաց լուս է գալիս։ Երևում է աստեղ, հələ նայեք, ոնց որ հատուկ լույս վառած լինեն։ Հələ նայեք ինչ սիրուն է, դրախտ։ Բայց իմ հեռախոսը խի է կապույտ ցույց տալի, ես չեմ հասկանում։ Բայց սենց ավելի սիրուն է ֆոնը։ Էս է մեր ճանապարհները, երեխաները սիրուն նստած են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավոր Ամանոր։ Շնորհավոր Ամանոր։ Եվ Սուրբ Ծնունդ։ Եվ Սուրբ Ծնունդ։ Առողջություն։ Ահա, նայ, չեմ ուշացել, Գյորգի ջան, հələ նայ ինչ սիրուն է։ Հələ նայեք, ահա։ Լավ սիրուն է։ Լավ, շատ սիրուն է։ Тем более чистая. Դու կարաս, Արսեն ջան, մի անգամ քնես եւ արթնանաս, բալես, մենք դեռ երկար ենք գնալու։ Հասանք աղջիկներս մորքուրանց տուն, Վելինան արթնացավ, ուշ էր արդեն։ Հա, հարմարացրու։ Այն կողմ չես կարա կանգնես։ Я уже не бегаю. Ոնց եք։ Ոնց դիմավորիք։ Այս տարի իրոք լավն էր։ Իսկական նոր տարի էր։ Ոնց ես, Գյորգի ջան։ Աղջիկներս մորքուրանց տանից դուրս եկանք, հիմա գնում ենք հրապարակ։ Շատ սիրուն են սարքել։ Հայ ջան, ես հեռախոսով եմ տեսել։ Нас застрелили. Ահա։ Ну не в глаз, Գնում ենք, որպեսզի բոլորը նկարահանենք։ Գնացինք։ Այստեղ դու եկել ես подготовки բալես։ Հիշում ես, Դինա Էդուարդովնայի մոտ ես եկել подготовки։ Գնում ենք աղջիկներս։ Հիշում ենք մեր անցած տարիները այստեղ, հա ջան։ Когда появилась Впереди лежачий полицейский. Когда появилась Арсен и Мария, я Էս մեր Ստավրապոլն է, հա ջան։ Рядом Рипсик дом Հա, բալես։ или не рядом? Տեսնենք։ Ժամանակը գա կերևա, բալես։ Ну, я люблю большой. Առաջ որ ես նկարահանում էի, այն ժամանակ մենք մեքենա չունեինք, մարշրուտկաներով էինք գնում գալի, ու այսպես նենց հարմար տեղ էի նստում, որ միշտ այս տարածքները նկարահանում էի, հիշում ես։ Լուսամուտները սենց մաքրում էի, որ ամեն ինչ սիրուն պարզ երևա այն ժամանակ։ Вот это мое детство. Да, Мама, ջան։ это тут умный. Հա, բալես, դու խանութներ չէիր սիրում։ Որ խանութներ էին գնում, լուլացում էր, ես ոնց են ծռել։ Մոբայլ են տվել, անա։ Հələ։ Արդեն կայացել են առան։ Սեր փաթաթվիր ինձ ամուր, ամուր։ Դրոշակի գույներով սիրուն զարդարել են։ Սպիտակ, կապույտ, կարմիր։ Եկեղեցին։ Ինչ հայրիկ ջան, բան ասեցիր։ Я не пойду такой большой, это, большой церковь, потому что это так длинно, и мне становится страшно, и не хочу туда идти. Ну, вот такой длинный, вот такой. Ա, հիշում ես, այս առաջի տարին, որ սենց սիրուն սարքել էին, ստե նկարներ էլ ունենք։ Էլի նույն ձևն է, ոչ մի բան չի փոխվել։ Ничего не изменился. Вот это. Հա, բալես։ Вот это. Вот это. Հա, Արսեն ջան։ Далеко. Мама, у нас сегодня суббота или воскресенье? Այսօր։ Да. Այսօր ինչ օր է։ Мама, пятница? Да։ Միտեղ չկա, որտեղ կայանենք։ Լիքն է ժողովուրդ ջան։ Ստնանք որտեղ ենք կայանում։ Տեղ չկա։ Որտեղ պետք է կանգնենք։ Կայանենք էլի միտեղ։ Վաու, ինչ սիրուն է։ Это выправа. Смотри, какое огромное. Да։ Գնանք որտեղ ենք պարկավատյանում։ Ինչքան ժողովուրդ կա։ Տեղ չկա։ Տեղ չի անի, գիտես։ Դի ֆռանք հաշկես մի հատ էլ։ Էլի պետք է ֆռանք։ Ասում եմ, Это տնում որտեղ եմ գտնվում, глубоко, որտեղ եկանք։ Խանութներն ինչ-որ մոտիկ տեղ եղնի։ Мама, мы куда едем? Արի, Сейчас բալես։ посмотрим, куда будем парковаться, Эрик ջան։ А мы едем в магазин? Как я Կարող է ժողովուրդ ջան, սենց հեռվից նայենք ու գնանք։ Տեղ չկա։ Որտեղից որտեղ ենք եկել հասել, ու տեղ չկա։ И почему ты говоришь, потом нас... Հենց անդոնց է դա։ Հա, տեսա։ Մեկ էլ ենք հասել ու տեղ չկա, որ իջնենք։ Ну, Անդոնք որ թողեին, Հա, փակեց է այդ կնիկը։ Հա։ Кто կնիկ? Բայց ինքը իրավունք չուներ։ А кто такой կնիկը? Անտե մի հատ կնիկս։ Անտե մի հատ տիկին կար, չթողեց։ Գիտեմ, Անա ջան։ Ոչ մի տեղ տեղ չկա կանգնենք։ Ժողովուրդը սա դուրսն է։ Գալիս ու գալիս են։ Մեզ է տեղ տվեք, մենք էլ ենք ուզում գնանք տենանք։ Ասում արդեն հոգնել եմ։ Ով Էլինա։ Հա։ Ուր ենք գնում։ Пропустите нас. Мы тоже хотим.